Բարև ձեզ սիրելի հետևորդներ, այսօր մենք պատրաստելու ենք ձուկը լավաշի մեջ, որի համար մեզ անհրաժեշտ է ձուկ, լավաշ, մեկ հատ սոխ, լիմոն, թարխուն, չորացրած ցիտրոն, պղպեղներ, աղ և կարագ։ Հիմա անցնենք պատրաստման եղանակին։ Ես հանում եմ գլուխը, ձկան, թևիկներն ու պոչը արդեն մաքրել եմ։ Հիմա բաժանում ենք 3 մասի։ Հիմա համեմում ենք աղ, պղպեղները, ցիտրոնը և կտրատում ենք թարխունը։ Սոխը, սոխը կտրատելուց հետո ավելացնում ենք ընդհանուր զանգվածին և ավելացնում ենք հուսայով։ Երեք ճաշիկ թալ։ Հուսայողը լցնելուց հետո լավ խառնում ենք և թողնում 30 րոպե։ Լավ խառնում ենք և թողնում 30 րոպե։ Ահա և մեր ձկները մարինադացվեցին, հիմա դնում ենք լավաշի մեջ, ավելացնում լիմոնը, կարագը, ես արդեն նախորդ կտրել էի, և այս ամենը լցնում ենք վրան, ինչով որ մարինադացրել էինք։ Եվ գեղեցիկ փաթաթում ենք։ Դնում ենք ջեռոցի տապակի մեջ։ Հալեցնում ենք մի փոքր կարագ և քսում մեր լավաշիկներին։ Այ այսպես։ Լավ քսում ենք, որպեսզի գեղեցիկ տեսք ստանա եղվելուց հետո։ Եվ դնելու ենք նախորդ տաքեցված ջեռոցի մեջ։ Սիրելիներս, ահա և պատրաստ է մեր լցոնած ձուկը։ Հիմա կկտրեմ և ցույց կտամ նաև կտրված վիճակը։
դուք էլ փորձեք, համտեսեք և բաժանորդագրվեք իմ ալիքին սիրելիներս, հաջողություն։